Ուղտասարցիներն արդեն շուրջօրյա խմելու ջուր ունեն։ Կառավարության եւ Հայաստան համահայկական հիմնադրամի համաֆինանսավորմամբ իրականացվում է գյուղի ջրամատակարարման ծրագիրը։ Աշխատանքներն ավարտական փուլում են։ Շինարարները կառուցում են ավազանի ծածկը։ Ավազանը երևի լինելու է ռեզերվային, որովհետև ինքնահոս ջուրը ինստրումենտալների ուտամբ ապահովել է գյուղը, միանգամից անկումքից հոսելով ցանց միանգամից ապահովելու է ժողովրդին։ Այսինքն, եթե հանկարծ չապահովի եւ այդ ժողովրդին չապահովի այդ ջրամատակարարումը, ապա այդ ժամանակ ջրավազանը եւս կծառայի որպես ռեզերվային։ Շինարարության ընթացքում գյուղի ջրամատակարարումը չի խաթարվել, վստահեցնում են պատասխանատուները։ Նախկին ջրացանցը չեն քանդել, նորն անցկացրել են փողոց առ փողոց։ Մեր կարևորը մագիստրալ բերել հասցնելն էր գյուղ, հետևից փողոցները գցում էինք, փորձարկում, ամեն մի փողոց փորձարկում, ջուրը տալիս էինք, ամեն մի փողոց փորձարկում, տնային միացումները տալիս։ Հնամաշ ցանցով Ուխտասարում ջուր են ստացել մոտ 20 տարի, բայց այդպես շարունակել հնարավոր չէր, ասում է համայնքի ղեկավարը։ Սահմանամերձ գյուղում ջուրի խնդիրն օրակարգում էր տարիներ շարունակ, ամռանը ծայրամասերում ջուր չէին ստանում։ Մեր ջրացանցը կառուցված էր հիմնականում բեւ կոչվող տարբեր տեղերից քանդած ջրախողովակներով, լցված էր կեղտով, ընդհանրապես օթահանիչ կետեր չկար, մաքրման տեղեր չկար։ Տարվա ընթացքում 10-ից 20, 30 անգամ վթարներ էր անում, կեղտոտ ջուր էր գալիս ու չէր հերիքում։ Եղած ջուրը բավարարում է ընդամենը յուղի մնակցության կեսին։ Ծայրամասերը ջուր չէր հասնում։ Շինարարներն Ուխտասարում մոտ 6 կիլոմետր արտաքին ջրագից և 9 կիլոմետր ներքին ցանց են անցկացրել, նաև պոմպակայան ու ավազան կառուցել։ Շինարարության որակը մասնագետները երաշխավորում են։ Եթե ջուր են վեկալում, համապատասխան մարմիններին պետք է դիմեն, որ գա մասնագետը գա միացնի։ Հեսա, թե չէ, որ ասես ինչ-որ վթարելնի, այսպես բաներ անհնարին է։ Ուխտասարի ջրամատակարարման ծրագրի արժեքը 108 միլիոն դրամ է։ Շինարարությունն իրականացվել է այնպես, որ զարգացող համայնքը երկար ժամանակ ջրի խնդիր չունենա։ Ջրավազանը կառուցված է այն պարագային, որ նոր այդ զարգացման փուլի ժամանակ արդեն ջրավազանը իր գործունեությունը լրիությամբ կատարա։ Այս պահի դրությամբ այսօրվա գյուղը ինչպես որ կա, այս պարագայում լրիությամբ անկումքից եկող ինքնահոս ջուրը ծառայի մեր ժողովրդին լրիությամբ։ Իսկ արդեն նախագծով նախատեսված, եթե գյուղը դեպի վերև բարձրանա, արդեն ճնշումային տարբերությունը մեծանալու պարագայում արդեն ջրավազանը եւս իր գործունեությունը կատարի։ Այսինքն մոտակա 10-15 տարում խնդիր ընդհանրապես չի լինելու այդ հարցին լուծում տալու, այսինքն նորմալ ձևի կառուցված ու հաշվարկված է։ Սա Արցախի կառավարության եւ Հայաստան համահայկական հիմնադրամի հերթական համատեղ ծրագիրն է Ուխտասարում։ Տորոնտոյի տեղական մարմնի հովանավորությամբ գյուղը ժամանակակից դպրոցական շենք ունի։ Նարեկ Սահակյան, Հովիկ Արաքելյան, օր։